Հարցի համար Էլինար Վարդանյան, համեցեք տիկին Վարդանյան։ Շնորհակալություն, պարոն Սահակյան, ես պետք է շարունակեմ պարոն Հարությունյանի կողմից բարձրացած հարցը, ինչ վերաբերում է խմբակցություններից հեռացնելուն և դուրս գալուն։ Վախենամ այդ դեպքում ժողովրդի կամ արտահայտման արդյունքում ձևավորված քաղաքական կոնյուկտուրայի փոփոխությունը տեղի ունենալու, հատկապես որ ընտրական համակարգը որդեգրել է բաց համամասնական ցուցակներով համակարգը, որովհետև երբ քաղաքացին ընտրում է, արդեն ընտրում է առաջին հերթին, ոչ թե առաջին հերթին, այլ ընտրության ընթացքում նաև ձայն է տալիս այն պատգամավորին, ապագա պատգամավորին, որին ուզում է տեսնել այդ կուսակցության կազմում և ուզում է տեսնել այդ կուսակցության ձևավորած ֆրակցիայում։ Եվ արդյունքում ստացվում է, որ եթե պատգամավորը ցանկանում է դուրս գալ ֆրակցիայից, կամ եթե ֆրակցիան որոշում է հեռացնել պատգամավորին ֆրակցիայից, խախտվում է ժողովրդի կամարտահայտման իրավունքը։ Այս դեպքում հակասություն, ես կարծում եմ, որ այո, հակասություն է առաջանում հենց ընտրական մեխանիզմի և ընտրական գաղափարախոսության հետ, որովհետև ես էլի եմ կընտրում, մենք անցել ենք խորհրդարանական համակարգին, մենք անցել ենք համամասնական ընտրակարգին, սա այն դեպքը չէ, երբ մենք ունենք մեծամասնականով ընտրվող պատգամավորներ, և ոչինչ, մեկն էլ թող լրացնի մեծամասնականով ընտրված պատգամավորների շարքը։ Ընտրվում են կուսակցություններ, կուսակցությունները ձևավորում են ֆրակցիաներ, և դա է այն քաղաքական կոնյուկտուրան, որ պատկերացնում է ընտրողը։ Հետևաբար սա խախտելու է ամբողջ գաղափարախոսությունը։ Շնորհակալություն տիկին Վարդանյան հարցադրման համար։ Ես պետք է երևի կրկնվեմ և նույնը պատասխանեմ։ Մենք այստեղ փորձել ենք իրացնել սահմանադրական նորմը։ Եթե ի նկատի ունեք, որ խմբակցությունից դուրս գալու որևէ դեպքում, անկախ նրանից ինքն է նման դիրքորոշում հայտնել, իր կամքով դիմում է գրել դուրս եկել այդ խմբակցությունից, կամ խմբակցությունը իր որոշմամբ տվյալ պատգամավորին հեռացրել իր շարքերից, մանդատը պետք է վայր դնի, ես կարծում եմ, մենք կոպտորեն կխախտենք սահմանադրական դրույթ։ Եթե դուք այն տեսակետի կրողն եք, որ պետք է խմբակցությունը ունենա, ենթադրենք, 10 պատգամավոր, իրենք ձեր ասած, որևէ գաղափար, ծրագիր, թեզ, առաջ քաշելով, հանրությանը ներկայացնելով, ստացել են քվե, վստահության քվե, որպես ներկայացուցիչ մարմին, եկել են ազգային ժողով, և կարող են, ենթադրենք, 2 տարի անց լրիվ այլ ուղղությամբ, քանզ թե իրենց կուսակցությունը, իրենց խմբակցությունը որոշել է, որ գնան առաջ, մնան նույն խմբակցությունում, սա քննարկման հարց է, օրինակ։ Մենք սրանով չենք բերում կոնստրուկտիվ դաշտ, չենք ամրացնում քաղաքական դաշտը և չենք փորձում սրանով խրախուսել խմբակցությունների ամրությունը։ Դրա համար ասում ենք, երբ որ խմբակցությունից պատգամավորը դուրս է գալիս, ինքը պետք է հասկանա, որ շերքի մյուս նժարին դրված է իր մի շարք իրավունքներ, որպես պատգամավոր։ Ես որպես պատգամավոր այստեղ եմ, ինչի համար։ Օրենք են գրում, օրենք են քննարկում, ձեր հարցերին ենք պատասխանում, քաղաքական առումով գնում ենք, մեր ընտրողների հետ ենք հանդիպում, մեր ծննդավայրերում և այլ, և այլ, և այլ։ Հիմա եթե ես այս ազգային ժողովի այդ ամբողջ գործիքակազմից չեմ կարողանալ օգտվել, ես լիարժեք իմ պարտականությունները, ոչ թե իրավունքները, չեմ կարող իրացնել։ Դրա համար կարևոր է, որպես այստեղ ամրագրենք այդ թեզը։ Եվ եթե նորից եմ նշում, խմբակցությունն է շեղում իր ուղղությունից, և կան պատգամավորներ, ովքեր այդ ներքին իրենց կոդեքսը թույլ չի տալիս, որպես իրենք էլ շեղվեն, ասում են, մենք ձեր հետ էլ ճանապարհ չունենք գալու, և դիմում են գրում, դուրս են գալիս։ Մեր ցանկացած պատգամավորի, մեր բոլորիս գնահատականը քաղաքական է, հասարակական ընկալման մեջ է, ճիշտ է, դա սահմանադրական նորմ է, մենք նորմավորված աշխատանքի մեջ չենք գտնվում, մենք առաջնորդվում ենք մեր խղճով, չէ, և համոզմունքով, հետևաբար այդ ընկալումը հասարակական և քաղաքական է, դրա համար էլ այդ քաղաքական վերաբերմունքը պետք է լինի քաղաքական։ Մենք ընդամենը սահմանել ենք, եթե սպիտակ եք, սպիտակ եք, սև եք, սև եք։ Մենք չանենք, որ այնպես խմբակցությունում կան, մնացել են, օգտվում են այդ իրավունքներից, այս դեպքում էլ չեն օգտվի, որովհետև տվյալ խմբակցությունը որոշում կկայացնի բարեկամական խմբերից հետ կկանչի, տարբեր գործառույթների իրականացնելու իրավունքներից հետ կպահի։ Օրինակ, բոլոր պատգամավորներն ուզում են, չգիտեմ, այս կամ այն հանձնաժողովը գնալ, պատկերացնելով, որ այնտեղ լավ է, օրինակ։ Հա, հիմա ես որպես իրավաբան գնամ, ասենք, չգիտեմ, մեկ այլ հանձնաժողով, որևէ հանձնաժողովի անուն չտամ, գնամ, ինչպես ինձ իրացնեմ, ինչպես աշխատեմ, որ
Պետաիրավականում ավելի լավ կաշխատեմ, նախագծերի հետ կաշխատեմ, մոտեցումներս, դիրքորոշումս կիրացնեմ։ Իսկ եթե հանձնաժողովի խմբակցության մեջ չլինեմ, դուրս եկա, կգնամ մի հատ այնպիսի հանձնաժողով, որտեղ թափուր տեղ կա, որ ընդամենը պետք է լրացնել, որ ընդհանրապես որպես և մասնագետ, և պատգամավոր չեմ կարող իրացնել։ Այս է ամբողջ գաղափարը, որ փորձել ենք իրացնել։ Արձագանքի համար է Լինար Վարդանյան։ Շնորհակալություն, պարոն Սահակյան, ես լավ գիտեմ սահմանադրությունում ինչպես է նախատեսված, եւ ամենևին չեմ խոսում մանդատը վայելելու մասին։ Ավելին, ես չեմ խոսում падգամավորների իրավունքների տեսակետից եւ կոկտվի խմբակցության հնարավորություններից, թե ոչ։ Ես խոսում եմ ընտրական համակարգի, ընտրության գաղափարախոսության եւ նաեւ կազմված քաղաքական կոնյուկտուրայի տեսակետից։ Քաղաքացին, որ գնում է ընտրելու, ընտրում է կուսակցություն և ընտրում է համամասնական հատկապես ցուցակով այն բաց ցուցակով այն քաղաքացում, որին որ տեսնում է այդ խմբակցությունում։ Եվ հետո հետագայում, երբ ուրեմն որևէ մեկը դուրս է գալիս կամ իրեն հեռացնում են, խախտվում է քաղաքացու կամ արտահայտումը, խախտվում է քաղաքացու տրված ուրեմն քվեի արժեքը։ Եվ այստեղ ընդհակառակը ստացվում է, որ եթե ոմանց հեռացնում են կամ ոմանք դուրս են գալիս խմբակցությունից, դառնում են բալաստ կներեք կոպիտ արտահայտության համար ազգային ժողովի աշխատանքների համար, որովհետև եթե այդ падգամավորը իրեն լավ չի իրացնելու որևէ հանձնաժողովի աշխատանքում, դուք եք ասում, ես իրավաբան եմ, գնամ, չգիտեմ, որևէ այլ հանձնաժողով, որտեղ որ ես պիտանի չեմ լինել, պիտանի տեսեք, դուք շատ կարևոր թեզ եք առաջ քաշում, այդ падգամավորը եկել է այստեղ այդ կուսակցության ցուցակով, չէ՞, կուսակցության շարքերով է, չէ՞, որևէ падգամավոր գալու ազգային ժողով, այսինքն X քաղաքական ու հանրապետական կուսակցության ցուցակով եկել է հանրապետական падգամավոր, հանրապետականի գաղափարախոսությունը սա է։ Ինչ ի՞նչ պատճառներով որոշ падգամավորներ գնում են եւ սկսում են այլ գործառույթ կամ այլ դրսևորում ցուցաբերել։ Մեր վրա են բերում, որ որևէ մեկը հանկարծ չնեղանա, որովհետեւ ոնց որ թե միայն մեր խմբակցությունն է, որ աչքով չտանք, սկզբից մինչեւ վերջ մնացեք այն։ Հա, մի բան էլ ավելցելենք։ Հիմա խնդիրը հետեւյալի մեջ է։ Հիմա եթե հանրապետականի այս падգամավորը դուրս չի եկել, մեր շարքերում մնացել է, բայց քվեարկում է մեր բերած կառավարության բերած նախագծին դեմ, նրա խմբակցության մեջ մնալու իմաստը կարող եք ինձ բացատրել։ Ժողովուրդը ընտրել է որպես հանրապետականի ներկայացուցիչ, ոչ թե հանրապետականի շարքերով կա ներկայացնի, ասենք, Բարգավաճ Հայաստան քաղաքական թիմի իրավունքները կամ շահերը։ Ես եթե լինեն առաջարկներ, սիրով մենք փորձենք ձևակերպումը գտնել, մենք փորձել ենք, նորից եմ նշում, կայունության տեսանկյունից խմբակցությունների էլ ավելի կուր, ամուր, շուտ չքայքայվող մեխանիզմներ չդնենք, շուտ չքայքայվող, որովհետև եթե մենք դա թողեցինք առանց հետևանքի, մենք ունենալու ենք հետևյալ, ունենալու ենք ձևական շարքերում նստած падգամավորներ, իրավիճակը և քվեարկությունը լրիվ այլ է։ Մենք ասում ենք հետևյալը, այն պատերի տակի խոսակցություններից հետ կանգնենք, փորձենք դրսևորվել ավելի ազնիվ, եթե ունես այլ դրսևորում, արի դրսևորի, որևէ մեկը քո ձեռքը չբռնի։ Եվ նորից եմ նշում, քո դրսևորման արդյունքում է, որ քեզ հաջորդ ընտրությունների ընթացքում գնահատելու է ժողովուրդը։ Եթե ազնիվ ձևով ես լքել այդ խմբակցությունը, այդ կուսակցությունը, ժողովուրդը քեզ ազնիվ ձևով անպայման կգնահատի։ Եթե ոչ, ուրեմն նաև իր վերաբերմունքը կարտահայտի այդ տեսանկյունից։